Հայմանին վիճակը հարաբերական օրենքային ներկայուն ներասել է Հայաստանի պաշտպանության փոխնախարարը Արմեն Սարգսյանն անդրադարձել է նաև Սուրեն Պապիկյանի Ֆրանսիա կատարած այցին։ Նա նշել է, որ ձեռք բերված պայմանավորվածությունների մասին կտրամադրեն տեղեկություն։ Պապիկյանը Ֆրանսիա է մեկնել զինված ուժերի նախարարի հրավերով։ Սեբաստիան Լակորնյոն ասել էր, որ Փարիզն ու Երևանը կկնքեն հոփ ոլորտում ֆրանսիական սպառազինության Հայաստան մատակարարման մասին պայմանագիր։ Ավելի վաղ Ֆրանսիայի արտգործնախարարներ Երևանում հայտար տրա մադրիս պարազինություն եւ ռազմական տեխնիկա Անդրաժեշտը Հայաստանի հնարավորություն տալ պաշտպանելու իր խաղաղ բնակչությանը եւ ապահովելու իր սահմանների պաշտպանությունը Ֆրանսիայի զինվազք ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուի խոսքերն է փոխանցել Հայաստանուն Ֆրանսիայի դեսպանը Օլիվիե դե Կոտինին նշելով որ նոյեմբերի 23-ին պաշտոնական հիմքի վրա կդրվի ֆրանսիական արտադրողների ց Հայաստանին ռոշակի քանակությամբ սպառազինություն վաճառելու որոշումը Երեք գումարած 3 անվան ու մասնակցած տարածաշրջանային խորտակցական հարթակի Թեհրանի հանդիպման իրենց մասնակցությունը հաստատել են Հայաստանը, Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան։ Հանդիպումը կայանում է Իրանական կողմի հրավերով։ Վրաստանը նախկինի պես նախաձեռնությունը չի մասնակցում։ Հայտարարել է Վրաստանի արտգործնախարարությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնում է, որ նախատեսված է նաև Արարատ Միրզոյանի երկ կողմ հանդիպումներ։ Միքնարկել են ադրբեջանա-թուրքական համատեղ մարտավարական զորավարություններ, դրանք անցկացվում են ինչպես Ղարաբաղում, այնպես էլ Նախիջևանում։ Զորավարությունները կրում են Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2023 անունը։ Դրան մասնակցում են ադրբեջանական բանակի եւ Թուրքիայի զինված ուժերի զինծառայողներ։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների համար սկսում ենք առաջնահերթ ցախսերը հոգալու ֆինանսական աջակցության նոր ծրագիր։ Facebook-ն վարչապետը գրել է, որ նոեմբերին եւ դեկտեմբերին բացի բնակության եւ կոմունալ ծախսերի գումարից յուրաքանչյուրին պետական բյուջեից կհատկացվի 50 հազարական դրամ։ Բացառություն կլինեն այն անձինք եւ նրանց ընտանիքի անդամները, ովքեր ունեն բանկային հաշիվների որոշակի շեմը գերազանցող մնացորդ, բնակվում են պետության հատկացրած կացարաններում կամ գտնվում են պետական խնամք տեղահանվածներ։ Գործոնակ քույրերն ու եղբայրները առաջիկա 2 ամսվա ընթացքում Հայաստանում աշխատանք կգտնեն։ Կառավարությունն իհարկե հնարավոր միջոցներով այս գործում ьевս կաջակցի նրանց։ Գրել է Վարչապետը։ Արցախից բռնի տեղահանված եւ Հայաստանում ապաստանած բնակչության համար նախատեսված արգենտինայի հումանիտար օգնության ինքնաթիռը ժամանել է Երևան։ Մոտ 11 տոննա մարդասիրական օգնությունը ներառում է տակ հագուստ, կոշիկ Մանկական հիգիենայի պարագաներ, սրբիչ, էլեկտրական տակածնող սարքավորումներ եւ առաջին անհրաժեշտության այլ իրեր։ Արաջիկայում Իրանը, Ռուսաստանը, Հայաստանը եւ Բելարուսի հետ կանցնի ազգային աժույթով առևտրի իսկ մաքսային սահմանները ամբողջությամբ բաց կլինեն այդ երկրների ծառանկների ներմուծման համար։ Այս մասին հայտարարել է ռուս-իրանական առևտրական պալատի մասնակից Կամբիզ Միրկազեմին։ Նա նույնիսկ շեշտակետն է հստակեցրել, նրա խոսքով Իրանն ու Ռուսաստանը պայմանավորվել են 2024 թվականի մարտին հանել երկու երկրների ծառանկների ներմուծման մաքսատուրքերը։ Էկոնոմիկայի նախարարը Չինաստանացի ընդតացքում հանդիպել է Huawei Technologies ընկերության ներկայացուցիչների հետ եւ քննարկել թվային տնտեսության եւ էկոհամակարքերի արևային էներգետիկայի ոլորտին 5G ցանցի զարգացմանը ոլորտային ընկերությունների կարողությունների հզորացման առնչվող հարցեր։ Կարևոր են համարել ղելացի քաղաքների ստեղծումը, վերականգնվող էներգետիկայի ոլորտում ղելացի արևային համակարքերի ներդրումը, R&D նորարական գրասենյակների հիմնումը։ Հերրախոսային խաբեության նոր տարբերակ է գործում՝ զգուշացնում է տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը։ Տարբեր կիբերհանցագործներ սովորել են հայկական հերրախոսահամարներից զանգեր կատարել։ Սա Կա նոր բան չէ, բայց հիմա զանգը կատարում են բանկի կեղծված համարից կամ էլեկտրոնային վճարման համակարգից։ Օրինակ, եթե հերրախոսուն ֆիքսված է բանկի հերրախոսահամարը, բաժանորդը տեսնում է, որ զանգը բանկից է։ Կեղծ աշխատողն ասում է, թե հաշիախորթն անվտանգության խնդիր ունի։ Հիմա կստան տրամադրել իրենց ապաշտպանության նպատակով։ Բնականաբար մարդիկ անհանգստանում են անվտանգության համար, կոդը տալիս են, փողերը գնում են։ Մասնագետը հիշեցնում է, որ ովևէ կոդ, ովևիցե մեկին հերախոսով չպետք է տրամադրել։ Եթե բանկից զանգ է կստանում եւ ձեզ վախեցնում են, ապա պետք է անջատել, հետ զանգել բանկ ու ճշտել ամենը։ Երևանի հասարակական տրանսպորտի օնլայն քարտեզում հասանելի է ևս 4 երթուղի՝ դրանք են TV7, 18, 23 և 31 երթուղիները։ Քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետը հայտնել է, որ 4-ից batim գրեթե պատրաստ է 8 երթուղի և առաջիկա 1-2 օրվա ընթացքում հասանելի կլինի քաղաքացիներին։ Օնլայն քարտեզը կարելի է տեսնել նաև Yandex Go հավելվածում։ Գները քաղաքում ընթանուր երթուղիները 65 դրամ են։ Կեսը օնլայն քարտեզում հասանելի է ֆունկցիոնալության գնահատման նոր մեթոդով գնահատման համար փետրվարի 1-ից դիմել է 11000 քաղաքացի։ 8600-ի նկատմամբ գնահատումն արդեն իրականացվել է։ Բժշկ-սոցիալական փորձակնության փոխարեն հիմա իրականացվում է անձի ֆունկցիոնալության գնահատում։ Այսինքն ուսումնասիրությունը կատարվում է բազմակողմանի։ Գնահատվում է ոչ միայն անձի ախտահարված օրգան համակարգերն ու մարմնի կառուցվածքը, այլև կարողություններն ու կատարողականը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տաթևիկ Ստեփանյանը հայտնել Ու հաշմանդամություն ունեցող մյուս անձինք պետք է դիմեն 2024 թվականի հունվարի 1-ին և անցնեն գնահատման այս համակարգով։ Հոկտեմբերի 23-ին 10:05-ին 4.3 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել Իրանի Խոյ քաղաքից 31 կիլոմետր հարավարևելք։ Էպիկենտրոնում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 5-ից 6 բալ։ Երկրաշարժը զգացել են Սյունիքի մարզի Կապան, Խաջարան, Մեղրի եւ Աղարակ քաղաքներում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Երկրաշարժը գրանցել է նաեւ Հայաստանի սեյսմիկ պաշտպանության ծառայությունը։ Միացյալ Նողների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Իսրայելը պետք է մշակի ռազմավարություն, թե ով է կառավարելու Գազայի հատվածը, երբ Իսրայելի ապաշտպանության բանակը ավարտի Համասը տապալելու իր առաքելությունը։ MBC-ին տված հարցազրույցում Բլինքենն ասել է, որ չեն կարող վերադառնալ ստատուս-կվոին, քանի որ Համասը Գազայի հատվաճի կառավարման տեսանկյունից կարող է կրկնել այն, ինչ արել է։ Միացյալ Նողների պետքարտուղարն ասել է, թե ինքը Իսրայելցիների մոտ Գազան կառավարելու իսպ Նրան խոսքով պետք է գտնել մի բան, որը կեր աշխavori, որ Համասը չի կարողանա նորից դա անել, բայց ինչը չի հանգեցնի Գազայի հատվածի Իսրայելական վերացկուցության վերադարձին, ինչը նրանք չեն ցանկանում եւ չեն պատրաստվում անել։ Գերմանիայի բյուջեին ահագցում Ուկրաինային ռազմական օգնության համար ապահասում է 5 միլիարդ եվրո։ Վկայակոչելով պաշտպանության նախարարության գախնի հաղորդագրությունը, Գերմանական 빌դը գրում է, որ նախարարությունը մտահոգված է։ Գերմանիան միացյալ նահանգներից հետո Ուկրաինային ռազմական օգնության ամենամեծ մատակարարն է աշխարում։ Բյուջեն կհաստատվի նոյեմբերի կեսերին։ Գերմանիայի ֆինանսների նախարարը օգոստոսին հայտարարել էր, որ Գերմանիան նախատեսում է Ուկրաինային տարեկան 5 միլիարդ եվրոյի ռազմական օգնություն տ Ալ-Քայդան եւ իսլամական պետությունը իրենց հետևորդներին կոչ են արել հարցակվել իսրայելի ամերիկայի միացյալ նահանգների եւ հրեաների ធីրախների վրա, բարձրացնելով ահաբեկչական բռնությունների ավելի մեծ հավանականությունը մերձավոր արևելքում կամ արևմուտքում։ Գարդիանը գրում է, որ Ալ-Քայդան շնորհավորել է Համասին իսրայել ներխուրջելու համար, իսկ Գազայի հատվածում իսրայելական ռազմական հարցակումը վրթովմունքի առաջացրել ամբողջ իսլամական աշխարհում։ Փորձագետների կարծիքով սա հնարավորություն է տալիս ցայրե հաղական խմբավորումներին։ Ալ-Քայդայի մասն ականները պետք է համախմբվեն եւ ամենիճան են աջակցելու մոջահեդներին հрьяաների եւ նրանց դաշնակիցների դեմ պայքարում։ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը հրահանգել է Իրաքից տարհանել դիվանագիտական կորպուսի մի մասը։ Պատճառը Միացյալ Նահանգների շահերին սպառնացող վտանգի մեծացումն է։ Հրահանգը նաև կոչ է անում ԱՄՆ քաղաքացիներին չմեկնել Իրաք՝ ահաբեկության, առևանգման, զինված բախումների եւ քաղաքացիական անկարգությունների պատճառով։ Ինքնաշեն պայթուցիկ սարքերի, անուղակի կրակի եւ անօթաչու սարքերի կիրառման հարցակումներ են տեղի ունենում երկրի շատ շրջաններում՝ ներառյալ Բագդադում եւ այլ խոշոր քաղաքներում։ Արտակարգ իրավ Իրաքում Միացյալ Նահանգների քաղաքացիներին տրամադրվող հյութաթոսական ծառայությունները սահմանափակվում են նշված է պետ դեպարտամենտի հաղորդագրության մեջ։ Իսրայելի պաշտպանության ուժերն առավոտյան հртиիրներով հարվածել են Դամասկոսի եւ Հալեպի ինքնավարականների թրիչկուղիներին եւ Շարկի ցանել դրանք։ Սիրիայի տրանսպորտի նախարարությունը ինքնավարականներից կանոնավոր չվերթերը տեղափոխել է Լաթաքիայի ինքնավարական։ Իսրայելի պաշտպանության բանակի ներկայացուցիչները դեռ չեն մեկնաբանել տեղեկությունը։ Չինաստանում գործարկվել է առաջին թրչող տաքսին, 8thain տաքսին տեղավորում է 2 մարդ, կարող է ցածել ոչ 130 կիլոմետր ժամ արագություն ունի մոտ 30 կիլոմետր վազքի հնարավորություն։ Մոդելն արդեն իսկ իրականացրել է մոտ 40000 հաջողված փորձնական թրիճ և ստացել է արտոնագիր։ Դա Չինաստանին առավելություն է տալիս մրցակիցների նկատմամբ։ Փոքրիկ ինքնաթիռի մոդելը պատվիրել են Միացյալ Նահանգերում, Եվրոպայում եւ հարավարևելյան Ասիայի երկրներում։ Toyota-ն ստեղծել է էլեկտրական Land Cruiser, 6-րդ դնելով շքեղության վրա։ Ճապոնական ընկերությունը նոր մեքենան կներկայացնի հաջորդ շաբաթ Տոկիոյի ավտոսրահում։ Նոր մոդելն ունի ռետրո ոչ ոքի շնչված է հին Land Cruiser-ից, սակայն նոր կոնցեպտը մեծ շեշտը դրել է աերոդինամիկ արդյունավետության վրա։ Land Cruiser-ի անվանումը ստացած ֆուտուրիստական երաժշտ շքեղ ամենագնացը Տոկիոում կլինի Toyota-ի տաղավարի մի քանի բարձրագույն դեբյուտներից մեկը։ Ի կպրոսի բնակիչը սահմանել է համաշխարային ռեկորդ գլխի վրա ող ամենաշատ թվով գինու գավաթ։ Ռեկորդակիրը 9 սկուտեի վրա գլխին ծաղել է 319 գավաթ նամիա ժամանակ բարելը։ Ռեկորդը սահմանելուց հետո Կիಪ್ರոսի բնակիչը բոլոր բաժակները կոտրել է։